Ոչ գնային դետերմինանտներից է սպառողի սպասելիքները հետագա գների և եկամուտների վերաբերյալ։ Օրինակ, եթե սպառողները գիտեն, որ ինչ-ինչ պատճառով տվյալ ապրանքի գինը կարող է բարձրանալ, այսօր նրանք կգնեն այդ ապրանքը ավելի մեծ քանակությամբ, հետևաբար պահանջարկը կմեծանա և կորը կշարժվի աճ։ Հաջորդ ոչ գնային դետերմինանտն է գնորդների թվի փոփոխությունը։ Օրինակ, բնակչության թվաքանակի աճը, տուրիստների հոսքը տվյալ երկիր կարող են ավելացնել դեղերի վաճառքը, հետևաբար պահանջարկը կմեծանա և կորը կշարժվի աճ։